թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը հայրը որդին Սուրբ Հոգին, ամեն։ Աշխարհում այսպես է միշտ ընդունված եղել, որ հին սերունդը նոր սերունդին փոխացնում է իր կուտակած գիտելիքները, փորձառությունը, սխալների և նաև սխալները, և նոր սերունդը, եթե անալիտիկ վերաբերմունք ունի, այդ սխալներից օգուտ է քաղում, որպեսզի նույն սխալները չգործի, և փորձառությունը կիրառում է իր կյանքում և զարգացնում է, և այդ փորձառությունը փոխանցում է հաջորդ սերունդին։ Այսպես է ամենտեղ, արհեստների մեջ կոշկակարություն լինի, շորկարել լինի, չգիտեմ, թե բժշկության մեջ, գիտության մեջ, ամենտեղ։ Եվ դրա համար միշտ լավ վարպետները, լավ գիտնականները, աշակերտներ են ունեցել, դպրոցներ են ունեցել։ Եվ այսպես է նաև հոգևոր կյանքում։ Հիսուսը ինքը, երբ որ պետք է բարձանար երկինք, հավաքեց իր աշակերտներին և հրաման տվեց, ասեց, քարոզեցեք ավետարանը և աշակերտներ պատրաստեցեք, այսինքն պետք է փոխանցեին այն ինչ որ Հիսուսը տվել էր իրանց, այն ինչ որ գրված է ավետարանում, նաև այն ինչ որ գրված չի, բայց Հիսուսը խոսել էր առաքյալների հետ, այդ ամեն ինչը պետք է փոխանցեին հաջորդ սերունդներին, հաջորդ քրիստոնյաներին, և այսպես փոխանցելով մարդիկ եղան եկեղեցու մեջ, որոնք շատ ավելի լավ կարողացան ընկալել Քրիստոսի պատգամը, շատ ավելի լավ կարողացան իրենց կյանքում փորձառել և փոխանցեցին թե գիտելիքներ, թե իրենց կյանքի փորձառությունը։ Սրանք եկեղեցին այսպիսի մարդկանց կոչեց եկեղեցու հայրեր, որոնք սա ամեն ինչը կուտակելով փոխանցեցին, որպեսզի մենք այդ աջ և ձախ չխոտորվելով ուղիղ ճանապարհով գնանք, թագավորական ճանապարհով գնանք դեպի մեր երկնային արքայություն, մեր երկնային թագավորը։ Ահա այսօր պետք է խոսանք այդ փորձառությունից, մի փորձառության մասին, որ հայրերը փոխանցել են։ Այս սա մի փոքրիկ հատված է, մենք երիտասարդացով դաս ենք արել մի քանի շաբաթվա, կոչվում էր հոգևոր պատերազմ, այդ հոգևոր պատերազմից, որը նույնպես ամբողջովին հիմնված էր Սուրբ Հայրերի ուրեմն ուսուցումների վրա, մի փոքրիկ հատված այդ դասընթացից հիմա միասին կանցնենք։ Բայց մինչև այդ ուզում եմ մի փոքրիկ բան պատմեմ և անցնենք առաջ։ Մենք ճամբարներ էինք անում և երիտասարդների հետ, մանուկների հետ։ Երիտասարդական մի ճամբարում մի աղջիկ կար, կարծեմ, թե եթե չեմ սխալվում, Մասիսից էր, և ամեն ճամբարի նախավերջի օրը, մյուս հաջորդ օրը էր պետք է տուն ուղարկեինք, դրանից մի օր առաջ այսպես բան էինք, երեկոյան բան էինք կազմակերպում, տաղանդների երեկո էր կոչում, ամեն երիտասարդ կամ մանուկ, որ չոր տաղանդ ուներ, ցույց էր տալիս, այսպես գրանցվում էին նախորոք և գալիս էին, մեկը երգում էր, մեկը պարում էր, մեկը նկար էր անում, մի խոսքով էլի, ինչ ասեմ։ Այս աղջիկը մոտենում է և գրանցվելուց ասում է, ուզենայի խմբի ղեկավարներին, ճամբարի առաջնորդներին նմանակել, կոպիտ բառը տնազանել, բայց ես ասում գրական բառը, նմանակել, կարելի է թե ոչ, ասում են գնա Վարդանին հարցրա, Վարդ հարցա, եկավ ինձ ասեց Վարդան եղբայր, կարելի է նմանակել խմբի ղեկավարներին, ասի եթե վիրավորական բաներ չլինի, կարելի է, խնդիր չկա, ասես չէ, վիրավորական չէ, ասեցի լավ։ Եվ այդ աղջկա պահը որ եկավ, սկսեց նմանակել, ինքի ինչ-որ բաներ խոսում և շարժումն էր անում, երեխեքը ծիծաղում էին, ասում էին, Լևոն եղբայրն է, կամ ասենք ինչ-որ բան էին անում, ասում Աստիկ քույրն է, կամ իրանց խմբի ղեկավարներից, այդպես մարդկանց էին ասում։ Եկել ինքը սկսեց մի բան ասել և անել, բոլոր ամբողջ ճամբար ասեց Վարդան եղբայրն է, Վարդան եղբայրն է, ինչ էր այդ աղջիկը ասում, ասում էր, դուք բոլորդ մահանալու եք, այ դու մահանալու ես, այ դու մահանալու ես, սենց որ սկսեց ասել, ասում Վարդան եղբայրն է, Վարդան եղբայրն է, ես իրոք սիրում եմ մահվանից խոսալ,
եւ մահվան մասին խոսալ։ Այդ ճամբարը մեր երևի այդ սերս ծաղկել էր, շատ էի խոսացել, այս աղջիկը տենց նմանակում էր։ Շատ հետաքրքիր է մահը, բոլորս գիտենք, որ մեռնելու ենք, բոլորս, բայց կարծես չիմանանք, նենց ենք ապրում, կարծես չգիտենք, գիտենք ստեղ, բայց մեր ամբողջ կյանքը ցույց է տալի, որ մենք չենք հավատում, որ մեռնելու ենք, եւ չենք հավատում փաստին, որ դա հավատալու բան էլ չէ, էլի, դա այդպես անխուսափելի մի բան է, բոլորից դա սպասվում է, բայց մեր կյանքը ցույց է տալիս, որ մենք չենք հավատում, որ մահանալու ենք։ Սա հասկանալի է, որովհետև մենք մեզ Աստված անմահ է ստեղծել, մահը արհեստական մի բան է, մենք այդ արհեստական բանից միշտ փախնում ենք, բայց սխալ ձևով ենք փախնում։ Այսինքն մենք պետք է մեր ամբողջ կյանքը նախապատրաստվենք այդ անխուսափելի բանին, մեր մահվանը։ Եթե այսպես ապրենք, մենք շատ քիչ սխալներ կգործենք։ Իսկ եթե հայրերի ասածով ապրենք, որ ամեն օր ապրենք, ասում եմ ամեն առավոտյան, որ արթնանում ես, դու պատկերացնում, որ դա քո վերջին օրն է, որ դու պիտի ապրես, եւ ամեն երեկոյան, որ մտնում ես անկողին, պատկերացնում, որ հնարավոր է առավոտյան չարթնանաս։ Եթե այսպես մենք ապրենք, փորձենք այսպես ապրել, մեր կյանքը կմոտենա այն կյանքին, որ Քրիստոսի եկեղեցին է ուզում տեսնի։ Ուրեմն, կրկին անգամ հիշեցնում եմ բոլորիս, այն, որ մենք բոլորս գիտենք, մենք բոլորս մեռնելու ենք, մենք բոլորս մահկանացու ենք, մենք, մեր երեխաները, մեր թոռները, բոլորս, մենք բոլորս մեռնելու ենք, ուրեմն այնպես ապրենք, որ այս ժամանակավոր կյանքի պատճառով հավիտենականը չկորցնենք։ Հիմա խոստացած նյութը, նախ կարդանք Սուրբ գրքից մի հատված, 4-րդ թագավորների գրքից, ես 20-րդ գլուխը, Պարքորը որդուն Սուրբ Հոգուն, ամեն։ Այն օրերին Եզեկյան մահացու հիվանդացավ, եւ Եսայի մարգարեն Ամոսի որդին նրա մոտ եկավ ու նրան ասաց. Տերն այսպես է ասում. «Տունդ կարգի դիր, քանի որ դու մեռնելու ես, չես ապրելու»։ Այն ժամանակ նա իր երեսը շրջեց դեպի պատը ու տիրոշն աղոթեց ասելով. «Աղաչում եմ քեզ, ով Տեր, հիշիր հիմա, թե ինչպես քո առջև ճշմարտությամբ ու կատարյալ սրտով եմ քայլել եւ արել եմ այն, ինչ քո աչքում բարի է»։ Եվ Եզեկյան դառնորեն արտասվեց. Եվ եղավ, որ Եսային դեռևս միջին գավիթից դուրս չէր եկել, երբ տիրոջ խոսքը նրան հասավ ասելով. «Ետ դարձիր ու իմ ժողովրդի առաջնորդին Եզեկիային ասա. այսպես է ասում Տերը, քո հայր Դավթի Աստվածը. քո աղոթքը լսեցի, քո աչքի արտասունքը տեսա, ահա քեզ բժշկելու եմ, եւ երրորդ օրը տիրոջ տունն ես գնալու, եւ քո օրերի վրա 15 տարի եմ ավելացնելու, ու քեզ եւ այս քաղաքը ասորեստանի թագավորի ձեռքից ազատելու եմ, այս քաղաքը պաշտպանելու եմ ինձ համար եւ իմ ծառայի Դավթի համար»։ Մի քանի բան շատ կարճ, որ ուզում ես քարոզել. «Տունդ կարգի դիր, քանի որ դու մեռնելու ես, չես ապրելու»։ Սա հիշենք, կարծես մեզնից եկած խոսք տիրոջը. «Կարգի բերեք ձեր գործերը, սիրելիներ, որովհետև մեռնելու ես, չես ապրելու»։ Եվ երկրորդը, որ Տերը 15 տարի, ասում է, «Ես քո օրերին 15 տարի ավելացնելու եմ»։ Հիմա տեսնում ենք, թե առաջի դեպքում, թե երկրորդ դեպքում, թե ժամանակ, որ պիտի մեռներ, Տերը ասում էր պատրաստվիր պահվանը, կարգի, գործերդ կարգի բեր։ Եվ այստեղ, որ 15 տարի տվեց, նորից տվեց, որ Եզեկյան հաստատ գիտեր, որ 15 տարի հետո մեռնելու է, 15 տարի ժամանակ տվեց, որպես աստվածային ողորմություն նվեր Եզեկյային, որպեսզի նա ավելի լավ պատրաստվի իր մահվանը։ Ինքը մեռնելու էր ամեն դեպքում 15 տարի հետո, բայց պետք է պատրաստվեր։ Սակայն Սուրբ Գրքից մենք գիտենք, որ այդքան էլ լավ չպատրաստվեց եւ որոշ մեղքեր գործեց, մասնավորապես Բաբելոնից եկած դեսպաններին ցույց տվեց իր հիվանդության այդ հրաշքները եւ այլն, իր բաները, հարստությունը, մի խոսքով ինքը հպարտացավ փոխանակ մնացորդած գրքերում է սրա մասին գրած, որ ուսումնասիրեք, տունը կտեսնեք, ասում է այդ հրաշքից հետո Եզեկյան հպարտացավ, սխալ ուրեմն բան եղավ, բայց ամեն դեպքում հարցը դա չի, հարցը սա է, որ մենք պետք է պատրաստվենք մեր մահվանը։ Ես երկու քարոզ եմ նախապատրաստել, մեկը այսօր կքարոզեմ, մեկը հենց բուն
մեր մեռնելու վերջորդվա մասին է, մյուսը չգիտեմ երբ կքարոզվի, բայց կքարոզեմ բանի համար, այս կյանքում նախապատրաստելու մասին, ինչպես կարող ենք մենք նախապատրաստել այս կյանքում, բայց հիմա խոսենք մեր վերջորդվա մասին եւ խոսելու ենք միայն այն փորձառությունից, որ մեր եկեղեցու հայրերը փոխանցել են մեզ, նրանք տեսել են ինչպես են մարդիկ մահանում, ինչ վիճակներ ալինում եւ ընդհանուր 4 հիմնական բան են փոխանցել, որ մահվան հետ, երբ որ մարդու հոգին պատրաստումով լքի մարմինը, 4 բան է կատարվում մարդու հետ, ոչ թե ընդամենը 4, այլ 4 հիմնական բան է կատարվում, ես սրա հետ կապված ինչ որ բաներ, սրա նման բաներ, առաջինը որ կատարվում է մարդու հետ, մարդու մեջ կասկած է առաջանում Աստծո գոյության մասին, սա կատարվում է թե անհավատների հետ, թե հավատացյալների հետ, անհավատները, որ ամբողջ կյանքում հերքել են Աստծո գոյությանը, երբ որ գալիս են մահվան պահին, կասկած է իրանց մեջ առաջանում, կարող է ես սխալվել եմ, կարող է Աստված կա, կարող է ես գնալու եմ դատաստանի, եւ ես կասկածը սկսում է տանջել, եւ այն մարդիկ, որոնք ես կասկածից խոնարհեցնում են իրանց եւ ուզում են Աստծուն ճանաչել, Աստված հնարավորություն է տալիս մեղագալու, դարձի գալու, հայրերը շատ են տեսել այսպիսի դեպքեր, անձամբ ես էլ եմ տեսել, երբ որ քահանայինք վերել մահամեծ մարդու մոտ, շատ դեպքեր իմ կյանքում պատահել է, երբ որ քահանայինք տարել, այդ մարդիկ Տեր հայրը ասել է, անհավատ են եղել կարծես թե իրանց կյանքում բան, բայց սրտերը մենակ Աստված գիտի, Տեր հայրը ասել է, մեղա այդ բարի բան, ասել են մեղա բան, այսպես մեղա այն, ես տեսել եմ դա ուղղակի եւ հետաքրքիր է սա տեսնելու, կան մարդիկ, որ խստասիրտ են, մինչև վերջել ամաչում են իրենց կյանքի վախճանում փոխել իրենց կարծիքը, բայց սա ուրեմն ուրիշ բան է, ֆրանսիացի մի հայտնի տաղանդավոր հանճարեղ գրող կար, որը Աստծուն իրան տված տաղանդը օգտագործեց Աստծո դեմ, Աստծուն հայելու, Աստծո եկեղեցին հայելու, ծաղր անելու Քրիստոսին, իր առաքյալներին, սրա անունը Վոլտերը է, միգուցե լսել եք, 18-րդ դարի գրող է, եւ այս Վոլտերը այնքան հայտնի էր դարը, իրոք ինքը տաղանդավոր, շատ տաղանդավոր գրող էր, բայց ցավոք սրտի իր տաղանդը հանճարը օգտագործեց սատանային ծառայելու համար, ոչ թե Աստծուն, այս Վոլտերը այնքան հայտնի էր դարը, որ աշխարհի այդ ժամանակվա կայսրությունների, երկրների թագավորները պատիվ էին համարում իր հետ գրեին, Ռուսաստանի թագուհին Եկատերինա II-ը, Եկատերինա մեծը, Պրուսիայի թագավորը, բոլոր թագավորները նամակներ էին գրում Վոլտերին, ինքը պատասխանում էր, բան այսպես հայտնի դեմքեր էլի, աթեիզմի հիմնադիրներից մեկն էր, Ֆրանսիայից վտարվել էր աթեիզմի քարոզի համար, բայց այսպես, քանի որ հայտնի էր դարել, եւ այս Վոլտերը մեռնելու, երբ որ զգում է, որ ինքը պետք է մահանա, տարբեր հիվանդություններից, իր այդ բղծությունների պատճառով, սեռական հիվանդություններից բանից, կասկած է առաջանում սրտի մեջ, ասում է, կարող ես Աստված կա, կարող ես այսքան տարի հայել եմ, գրքեր եմ գրել, եւ կաթոլիկ քահանա է հրավիրում, կաթոլիկ քահանան գալիս է, ասում է, զարմանում է, որ Վոլտերը հրավիրել է իրան, դա շատ հայտնի մարդ էր որպես աթեիստ, եւ ասում է, ուզում եմ խոստովանվեմ, կաթոլիկների մոտ այսպես անհատական խոստովանություն կա, պատմում են իրենց մեղքերը, բան, այսպես պատմում է, բան, եւ քահանան որպես եկեղեցու ծառա, որպես եկեղեցու ծառայող եւ Քրիստոսից հրաման եկած, թողություն է տալիս, ինչ որ թուղթել է գրում, տալիս է ձեռքը եւ դուրս է գնում, եւ Վոլտերը իր շրջապատին իր վերջի կատակն է անում, ասում է, այս թուղթը ձեռս կգնամ, եթե Աստված կա, ցույց կտամ, կփրկվեմ էլի, եթե չլնի բան, ոչմ, յանի տենց շատ ճարպիկ մի քայլ է անում, բայց տխմարը չգիտեր, որ Աստծուն հնարավոր չի ձեռ առնել, ծաղրել, ով ինձ ցանում է, նայել հնձում է, բայց ամեն դեպքում ես կասկած, ես վախը, գիտեք մի բան է, որ առողջ ես, մեծարված ես, փառաբանված ես, մեծ-մեծ խոսալ, բայց մահվանդ օրը ով է լինելու քո կողքին, կարող է ինչ-որ մարդիկ լինեն քո կողքին, բայց ով է քո հետ մեռնելու, ով է լինելու քո կողքին, չկա մեկը, դու մենակ ես, եւ ես մենակը սարսափ մենակությունը եւ անհայտությունը սարսափ է ծնում, մի հայտնի գրող էլ կար, սրա անունը, այսինքն անունը գիտեմ, բայց վստահ չեմ, ինքներ թե չէ, շուտ եմ կարդացել իրա մասին, Արտուր Ռեմբո, կարծեմ թե ինքն էր, իր մասին էր, սա էլ հայտնի աթեիստ, այսպես բան գրող է լինում, սա էլ իր մահվան օրը, սա էլ իր քրոջ վկայությունն եմ կարդացել, այդ Ռեմբոյի, Արտուր Ռեմբոյի,
քույրը գրում է, որ մահվան օրերը երբ որ մոտեցավ, ասում է կանչեց ինձ, քույրն էլ շատ խորը հավատացյալ քրիստոնյա աղջիկ է լինում, մա կանչեց ինձ, ասես դու իսկականից հավատում ես, որ Աստված կա, ասում ասի իհարկե կա, իհարկե ես հավատում եմ, ասում ասի իմ կարծիքով այդ բաները, քարոզիչները քարոզում են, բան որ շատ փող հավաքեն իրենց համար, այսպես ճոխ կյանք ապրեն, քույրը ասում ասի երևի ինքը տենց քարոզիչների էր տեսել, ես չգիտեի ինչ պատասխանեի, բայց ասում ասի աղոթք արեցի մտքիս մեջ եւ Տերը բացեց միտքս եւ ես ասի ոչ, դու սխալվում ես, շատ ավելի հեշտ ճանապարհներ կան հարստանալու, քան թե քարոզը, եւ հետո ասեց հիշի առաքյալներին, սրբերին, որոնք ամեն ինչ ծախե տվել են, աղքատացել են, այսինքն հարստանալու հարց չի, եւ ասում Ռեմբոն, ասես մտորեց եւ ասեց միգուցե եւ կա, բան վերջ չէ, այսպես չգիտենք, բայց աղոթքով կարծես թե մահացել է, միգուցե եւ հրկվել է, դա Աստված գիտի, բայց սա ուրեմն առաջի բանը, որ կասկած Աստծո գոյության մասին, իսկ հավատացյալներին Սատանն է բերում այս կասկածները, ինչպես մեր կյանքի ընթացքում լինում ապահեր, երբ ասում ենք միթե Աստված կա, եթե Աստված կա, ինչ էս բանը եղավ, չէ, կասկածներ է բերում Սատանան կամ մեր մտքից կամ մեր հին այսպես բաներից, եւ այս կասկածները հնարավոր է մահվան ժամանակ սաստկանան, ինչ եմ սա ասում, սիրելի քույրերս, եղբայրներս, սա փորձառություն է մեզ բոլորիս, մենք բոլորս մի օր մահանալու ենք եւ հնարավոր է այս փորձությունը գա մեր վրա, մեր հայրերը փոխանցել են մեզ սա, մենք իմանանք, մի մտածի թե երիտասարդ եմ, հլշատ կյանք ունեմ, ու ինչ գիտես, շատ հաճախ տեսել ենք, որ ծնողներն են իրանց երեխաներին թաղում, պապերը իրանց թոռներին, մանավանդ մեր նման երկրներում, որտեղ պատերազմներ եւ այսպես տարօրինակ բաներ են կատարվում, տարաժամ մահեր եւ այլն, ուրեմն մենք պետք է պատրաստ լինենք առաջի փորձությանը, կասկածը Աստծո հանդեպ, երբեք այդ պահին խիստ բան անում, մարդը մտածում է հավատացյալ, ասում է այսքան նեղություն եմ քաշել, այսքան բան եմ արել, կարող է անիմաստ էր, կարող է սխալ էր, կարող է Աստված չկար եւ այլն, այսպեսի փորձություն հնարավոր է գա մեր վրա, ուրեմն իմիկվանից աղոթք անենք, որ Աստված իր այսպեսի փորձությունից մեզ ազատագրի, իմիկվանից ավելի մեր հավատի վրա ուրեմն ամրանանք, որպեսզի այդ վերջի օրը մեզ այս փորձությունը չպատահի կամ հեշտությամբ անցնենք այս փորձությունը, ուրեմն առաջի փորձությունը կասկած Աստծո գոյության մասին, երկրորդ փորձությունը, որ դևերը իմիջայլոց հայրերը ասում են, որ սրբերը, որոնք ամբողջ կյանքը սրբությամբ են ապրել, սրբության են ձգտել եւ այլն, Աստված իր հրեշտակներով գալիս է եւ մարդիկ տեսնելով այդ լույսը, Աստծո ներկայությունը, հրեշտակների, սրբերի ներկայությունը, մարդու հոգին այնքան է սքանչանում, այնքան է ուզում այդ սրբերի խմբին միանա, հրեշտակների, որ օգնում ամարմից եւ դուս է գալի, իսկ այն մարդիկ, որոնք չարությամբ են ապրել, Աստծուն հակառակ են ապրել, երբ որ սա դևերն են գալիս եւ այս դևերի վախից, այս սարսափից է մարդու հոգին օգնում եւ դուս գալի մարդու մարմնից, ուրեմն սա սրբերի եւ խիստ մեղավորների մասին է, բայց մեր նման, այսպես ասած, կիսապրատ հավատացյալների համար այս փորձությունները կարող են լինել, որ հայրերը փոխանցել են, ուրեմն իմանանք, եթե չես ուզում ոչ մի փորձության հանդիպես, ուրեմն հիմիկվանից թող այդ կյանքը եւ անցի մաքուր սրբությամբ մի կյանքի, որ հրեշտակներն ու Տեր Հիսուս Քրիստոսը քեզ հանդիպեն եւ երջանկությունից քո հոգին իմ հոգին էլ դու զգա ուրախությամբ եւ գնա Աստծուն միանա, բայց եթե ամեն դեպքում այս փորձությունները կլինեն, հիմիկվանից հիշենք, որպեսզի ուրեմն կարողանանք դիմակայել դրանց, երկրորդ փորձությունը, որ դևերը բերում են հավատացյալի մասը, սա փառասիրությունն է, դևերը գալիս են եւ մտքեր են բերում, ասում են դու լավ քրիստոնյա ես եղել, դու եկեղեցի ես գնացել, ոմ ես վառել, հիշեցնում են ում որ ինչ-որ բարիք ես արել, փող ես տվել եւ այլն, եւ մարդը արխայնանում է, այսպես այս փառասիրությամբ սկսում է մտածել, որ ինքը փրկված է, վերջ, մեղագալու կարիք չունի, ինքը պատրաստ է երկին գնալու եւ այսպես ուրախ զվարթ խափնվում է, ուրեմն սա, ուրեմն մենք պետք է կրթենք մեզ, մարզենք, որպեսզի հանկարծ մի լավ բան անելուց, ինչպես ասում է Սուրբ Գիրքը, ինչպես ասում է Հիսուսը, մեր ձախ ձեռքը չիմանա ինչ անում մեր աջ ձեռքը, ցանկացած գործ որ անում ենք Աստծո փառքի համար թող լինի, մեր փառքը թող ոչնչանա Աստծո փառքի մեջ, սա մեզ վնաս չի, սա մեզ միայն օգուտ է,
որտեղ մեզ Աստված ավելի մեծ փառքա տալու, իրավորդու փառքնա տալու, այսպես ժամանակավոր փառքերը կարող ենք զոհել հավիտենական փառքի։ Բայց եթե մենք փառասիրությամբ ենք ապրում եւ անընդհատ մենք միայն ուրիշների սխալներն ենք տեսնում, միայն մեր լավն ենք տեսնում, ահա այս փորձությունը գալու է այսպիսի քրիստոնյաներին, սատանան խափելու է, ասելու է՝ դու բարի ես եղել, դու լավն ես եղել, դու հավատացել ես, դու լավ գործեր ես արել, բարի գործեր ես արել, մի խոսքով այսպես խափելու է եւ մարդը զգոնությունը կորցնելով ընկնելու է սատանայի խապկանքի եւ ուրեմն թակարդի մեջ։ Ուրեմն հիշենք, որ մեր գործերից չի մեր փրկությունը, հիշենք, որ ինչ էլ որ անենք, անպիտան ծառաներ ենք, սա մեր մեջ այսպես մարզ ենք, էլի անընդհատ այս գաղափարը եւ իրականությունում այսպես կյանքով ապրենք, որպեսզի այդ վերջի օրը, մեր մահվան օրը սատանան չկարողանա մեզ փառասիրությամբ, ուրեմն փորձության մեջ գցի։ Երրորդ փորձությունը, որ սատանան եւ դեվերը մահացողին ուրեմն փորձում են մահվան օրը, հայրերը նկատել են, որ սա վախը, հուսահատությունն է, ճիշտ ես փառասիրության ճիշտ հակառակը։ Բերում են բաներ, մեղքերն են հիշացնում, թե մարդը ինչ էր արել, ինչ մեղքեր է գործել ու ինչ ասել բան, եւ ասում են՝ վերջ, դու փրկություն չունես, վերջ, դու լավ չես ապրել, դու կործանվելու ես, դժողքս գնալու, եւ մարդը հուսահատվում է, վախենում է, սկսում է այս սատանայի շշնջած այս բաները, որոնք իհարկե ճշմարտություններ են, ցույց է տալիս սատանան, թե մարդը ինչ մեղքեր է գործել, եւ մարդը մարդու միտքը մոռանում է, որ Աստված ողորմած է, որ Աստված փրկիչ է, որ Աստված մեր մեղքերը մերել է իր Սուրբ Արյունով, եւ այս փորձությունը շատերը չեն դիմանում, եւ վախենալով իրոք իրենց գործերի վրա հիմնվելով, մտածելով, որ մեղքեր են գործել, չար գործեր են գործել եւ այլն, եւ իրենց այլևս էլ փրկություն չկա, ընկնում են հուսահատության մեջ, եւ այս փորձությունը շատ ծանր անցնում։ Ուրեմն հիմիկվանից կարող ենք ինքներս մեզ կրթել այս ուղու մեջ, որ ինչ մեղ որ գործել ենք կամ հիմա էլ կգործենք, հիշենք, որ անկեղծ եթե ապաշխարենք, անկեղծ մեղագանք, Տերը տենց մեղ չկա աշխարհի երեսին, որ չների։ Սուրբ Հովհաննես Ոսկեբերյանը ասում է՝ ամբողջ մարդկության մեղքը, որ գումարես եւ համեմատես Աստծո ողորմության հետ, ոնց որ մի փոքրիկ կայծ կամ մի փայտի կտոր վառված գցես օվկիանոսը։ Պատկերացրեք, ամբողջ մարդկությունը մինչև հիմա, որ ապրել է, սայնստով պետք ապրի, բոլորի մեղքերը ինքը համեմատում է մի հատ փոքրիկ կայծի հետ, որը ընկնում է օվկիանոսը, օվկիանոսի մեջ։ Ինչ պետք է անի այդ փայտը այդ օվկիանոսին։ Պետք է հանգի, այո, այդ օվկիանոսը չի կարա այդ փայտը, չէ՞, այդ օվկիանոսի մեջ իրակրակը շարունակի։ Եվ Ոսկեբերյանն ասում է՝ ինչ օվկիանոս, ինչ եմ ասում, սխալ է իմ համեմատությունը, օվկիանոսը իշքան էլ մեծ լինի, մեկ է սահմաններ ունի, Աստծո ողորմությունը անսահմանը։ Այսինքն, եթե մենք իրոք մի վախեցեք, թող սատանան մեզ չխափի, որ եթե մեղագանք չենք ներվի, եթե անկեղծ սրտով մեղագանք, մեր ճանապարհները փոխենք, Տերը ներում է, եւ եթե սատանան վերջորը ինչ-որ բաներ բերի, ինչ-որ մեղքեր բերի, որ դուք արել եք, դուք կարող եք ասել՝ մենք մեղա ենք եկել, Աստված ներել է, ես այդ գիտեմ, Աստծո խոսքի վրա հիմնված, Սուրբ Հայրերի վարդապետության վրա հիմնված, Աստված ներելա, որովհետև ես անկեղծ մեղա եմ եկել եւ փորձել եմ կամ թողել եմ այդ ճանապարհները եւ Աստծո ճանապարհով եմ քայլել։ Ահա, ուրեմն առաջի բանը կասկած Աստծո գոյության մասին, երկրորդը փառասիրությամբ, երրորդը հուսահատությամբ եւ չորրորդ հիմնական բանը, որ սատանան փորձում է անել դա վերջի օրը, սա ուրվականներ, տեսիլքներ, այսպես գալյուցինացիաներ, այսպես վախենալու բաներ են, որ մարդը սկսում է տեսնել բան եւ կողմնորոշումը կորցնում է իր կողմնորոշումը, փոխանակ աղոտ քանի, փոխանակ Հիսուսի անունը կանչի, փոխանակ նախապատրաստվի խաղաղությամբ մահվանից դեպի կյանք տեղափոխվելու, հավիտենական կյանք կյանք տեղափոխվելու, մարդը տրվում է այս տեսիլքներին, ուրվականներին եւ միտքը գնում է եւ այսպես հապնվում է։ Ուրեմն
երբ որ սատանան չի կարողանում ոչ մի ձևով խաբել մարդկանց, այս վերջի բանն է անում, այսպես տեսիլքներ աբերում, ուրվականներ աբերում, բան մարդուն զբաղացնում, որպեսզի մարդը իր հիմնական գործը թողած, այսինքն մահվանը նախապատրաստելու, սրանցով տարվի եւ ուրեմն եւ խաբնվի։ Ուրեմն տեսանք 4 հիմնական բան, նորից կրկնելու եմ, բայց բոլորս հիշենք, որովհետեւ մենք չգիտենք երբ ենք մեռնելու, երբ ենք մեր անկողնում պարկելու եւ պատրաստ լինենք այս 4 փորձություններին եւ մնացած փորձություններին։ Ուրեմն կասկած Աստծո գոյության հանդեպ մեր գործերի վրա վստահություն, սափառասիրությունն է, հպարտությունն է, երրորդ մեր մեղքերից վախենալու հուսահատության բանը եւ տեսիլքներ, ուրվականներ եւ այլն։ Ուրեմն սրանք 4 հիմնական փորձություններն են, որ հայրերը տարերի ընթացքում տեսել են մահացողների հետ, որ մահացողների հետ այսպեսի բաներ կատարվում եւ գրել են եւ հոգեոր պատերազմի սա վերջին օրն է պատերազմի, բայց մենք եթե մեր ամբողջ կյանքը այս պատերազմի մեջ հաղթողի կողմից լինենք, ճակատամարտեր հնարավոր է պարտվենք, բայց պատերազմը հաղթել է արդեն Հիսուսը, եւ մենք եթե այդ հաղթողի հետ լինենք եւ պատերազմում վարժվենք այս բաներից, թե փառասիրություններից մեր հրաժարվելով, հպարտությունից հրաժարվելով, Աստծո խոսքի վրա չկասկածենք եւ այլն, մենք կնախապատրաստվենք այն անխուսափելի օրվան, որ բոլորիս գալու է։ Այո, մենք բոլորս մահանալու ենք, դու որ նստած ես հիմա մահանալու ես, ես որ կանգնած եմ այստեղ մահանալու եմ, հավատում ենք սրան, թե չենք հավատում գիտենք, ուրեմն մեր կյանքը եկեք քննենք, եթե տեսնենք այնպես ենք ապրում, կարծես մենք չենք մահանալու, ուրեմն մենք չենք հավատում, մենք ուղղակի գիտենք, բայց չենք հավատում, իսկ եթե հավատում ենք, ըստ այդ մեր հավատի պետք է փոխենք մեր կյանքը, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։